Դարպասապայի դիրքում իմ համար Պետր Շմեյխելն է դանյացի լեգենդար դարպասապահը, որը երկար տարիներ պաշտպանել է Մանչեսթեր Յունայթեդի գույները Սեր Ալեքս Ֆերգյուսոնի գլխավորությամբ։ Եթե դարպասապահը ասում են թիմի 50%-ն հենց դա վերաբերում է Պետր Շմեյխելին, ու իմ կարծիքով այսօր շատ դժվար է այդպիսի մակարդակի դարպասապաներ համաշխարհային ֆուտբոլում ունենալ։ Պատանի ժամանակ ես հենց ոգեշնչել եմ նրա խաղով, ու նրա լավագույն բարձր որակները եղել է դարպասից ելքերը, կարելի ասել իմ կուրքն է հենց Պետր Շմեյխելը։ Պաշտպանությունում առաջինը Բարսելոնայի նախկին ավակ Պույոլը, որը հենց հիմիկվա Բարսելոնայում իմ կարծիքով այդպիսի ավակ է բացակայում, նա հենց դաշտում էր և հանդերձարանում էր լիդերը և կարողանում էր թիմը ավակել ավելի լավ արդյունքների ընկերանցում։ Երկրորդը Պաոլո Մանջինին է, Միլանի հավատարին ֆուտբոլիստներից մեկը, որը իսկական ավակ է հենց Միլանի խորհրդանիշներից մեկը, և տեխնիկապես և իր գրագիտությամբ օրինակ է ծերուններին, որ պաշտպաներն էլ շատ կարևոր ֆուտբոլիստ են լինում և արժեքավոր։ Եթե ավակ լիներ, ինձ թվում է հենց Մալդինին։ Եվ կիսապաշտպանությունում և հարձակման պարտադրություն չեմ տեսնում Դիեգո Մարադոնան, լեգենդար դարի լավագույն ֆուտբոլիստներից մեկը, իմ համար տեղ գտավ այդ հինգյակի մեջ, շատ ֆենոմենալ, ֆանտաստիկ ֆուտբոլիստ էր և վաղ եմ ունեցել հենց նայել խաղերը Մարադոնայի, և իմ համար ամենալավ ֆուտբոլիստներից մեկն է եղել ընդհանուր պատմության մեջ ֆուտբոլի։ Հարձակվող հենց իր հայրենակից Լիոնել Մեսին է, որը այն մոլորակային եմ, ես բոլորն են երևի ասում, շատերը Բարսելոնայի, Արգենտինայի հավաքականի խաղացողը, որ իմ կարծիքով անցավ իր թե մրցանակներով, թե իր խաղով Դիեգո Մարադոնային, իր հայրենակից, որը այն ժամանակ երևի մարդիկ չէին էլ պատկերացնում, որ Մարադոնայից հետո կարող են լինել այդպիսի ֆանտաստիկ ֆուտբոլիստներ։ Երկուսն էլ ձախլիկ ֆուտբոլիստներ են, և իմ կարծիքով ճոխություններ, եթե երկուսով խաղային մի թիմում, դա ֆանտաստիկա կլիներ, ուղղակի շատ հետաքրքիր։ Կցանկանայի տեսնել Խորեն Վերանյանի երազանքի թիմը,